Și պայմաններով, 18 թվականի առաջին երամիսյակում գրանցվել է ռեկորդային ՀՀՆԱ-ի աճի ցուցանիշ 9.28%-ական թվով։ Սակայն երկրորդ և երրորդ երամիսյակներում այդ ցուցանիշները սկսել են կամաց-կամաց նվազել։ Ամբողջ տարեկան համախառն ներքին արդյունքի ցուցանիշը դեռևս պաշտոնապես հրապարակված չէ, բայց մենք արձանագրում ենք, որ ինչպես որ մենք կանխատեսում էինք, այդ ցուցանիշը տարվա համար կազմելու է մոտավորապես 5-5.5-6% շրջանակներով, և դա այն է, ինչ մենք ասում էինք օգոստոս ամսին մեր կանխատեսման մեջ, և դա այն է, ինչ որ ճշտված ցուցանիշներով տարվա կեսերին վերահաստատեցին միջազգային վարկանիշային կառույցները. Համաշխարհային բանկը, Արժույթի միջազգային հիմնադրամը, Զարգացման Եվրասիական բանկը, Ասիական բանկը, մյուս կառույցները. Այս տվյալները դուք կարող եք մեր տեղեկանքների մեջ հանգամանորեն տեսնել, ծանոթանալ, կարծում ենք, որ արդարացված և ճիշտ ցուցանիշ է նաև տնտեսական ակտիվության աճի 5.2%-ական, 5.8%-ական ցուցանիշը, որը բերված է պաշտոնական վիճակագրության տվյալներով։ Այսպիսով մեր գործընկեր Թաթուլ Մանասերյանի հետ մենք համաձայն ենք, երբ նա գնահատում է, որ այս իրողությունների ֆոնի վրա Հայաստանի տնտեսական զարգացման վիճակը 2018 թվականին պետք է գնահատել բավարար, նույնիսկ լավ։ Հիմա նույնիսկ այն համեստ ցուցանիշների արդյունքներում, որոնք արձանագրվել են տնտեսության մի շարք ճյուղերում, մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանում 2018 թվականին զարգացել են և հաստատուն կայուն ցուցանիշներով զարգացել են արդյունաբերական արտադրության ոլորտները, առևտուրը, ծառայությունների ոլորտը և ծառայությունների ոլորտը։ Այս ոլորտներում 4-8% աճ է արձանագրվել, ինչը խոսում է այն մասին, որ կայուն զարգացման միտումները, որոնք բնորոշ են ԵԱՏՄ տնտեսությունների վերջի 2.5-3 տարիներին, տեղ են ունեցել նաև Հայաստանում, գուցե ավելի մեծ չափով, քան ԵԱՏՄ անդամ մյուս երկրներում։ Այս ֆոնի վրա շատ տպավորիչ է ԵԱՏՄ-ն ներսում մեր արձանագրած ցուցանիշները։ Ռուսաստան դեպի Հայաստանի արտահանումը ավելացել է ավելի քան 20%-ով, և սա շարունակական ցուցանիշ է վերջին 3 տարիների համար, և մեր արտահանման ծավալները, մասնավորապես ապրանքի ապրանքի արտահանումը Ռուսաստան ավելացել է ավելի քան 2 անգամ։ Սա շատ տպավորիչ ցուցանիշ է։ Այս ցուցանիշի վրա մենք ունենք շատ 18 թվականի համար հետաքրքիր ուշագրավ իրողություններ։ Հակառակ այն իրողության, որ Հայաստանի ներսում գյուղատնտեսությունը ետընթաց է ապրել, և գյուղատնտեսության մեր ցուցանիշները վատացել են 18 թվականի ընթացքում, և սա շարունակական գործընթաց է, որը տեղի ունենալ նաև 17 թվականին, Ռուսաստան արտահանվող Հայաստանի գյուղատնտեսական ապրանքի ծավալները էականորեն մեծացել են, մասնավորապես մրգերի արտահանման գծով ավելացել են մոտ 2 անգամ, էապես արտահանել են մեր տեքստիլ արդյունաբերության արտահանման ծավալները, էապես ավելացել են ձկնարդյունաբերության ծավալը, ես սա տպավորիչ թվեր են, ինչը գալիս է հուշելու, որ 2019 թվականի համար այս ոլորտները պետք է լինեն հատուկ ուշադրության կենտրոնում, որովհետև սրանք այստեղ, այս ոլորտներում մեր Եվրասիական փորձագիտական ակումբի խորին համոզմամբ հնարավոր է շարունակական աճ։ Երրորդ, մենք արձանագրում ենք, որ Ռուսաստանի տնտեսությունը 3-րդ տարին ի վեր կայուն զարգացման գծի վրա է։ Սա տեղի ու մենք սա մասին խոսում ենք արդեն սկսած 2016 թվականի վերջերից, և սա նշանակում է, որ Ռուսաստանում սկսված մի շարք ռազմավարական բնույթի կարևոր գործընթացներ, որոնցից է ներկրմանը փոխարինող սեփական արտադրությունների ստեղծումը, ռազմաարդյունաբերական համալիրի հետևողական զարգացումը, կոոպերացիայի գործընթացների ծավալումը Եվրասիական շուկայի ներսում նպատակ ունենալով ամրապնդել տնտեսական փոխկապակցվածությունը այդ երկրների, այս գործընթացները շատ նպաստավոր են, որպեսզի Հայաստանի Հանրապետության տնտեսությունը սրանց ադեկվատ արձագանք տա։ Մենք կարծում ենք, որ այստեղ Ռուսաստանում այժմ գործող տնտեսական և քաղաքական իրողությունները բացառիկ նպաստավոր են Հայաստանում տնտեսական շատ ճյուղերի իմ թվարկած, նաև այլ, որոնց մասին 2 րոպեից կասեմ, զարգացման համար, և սրանից պետք է օգտվել։